Տեղական ինքնակառավարման մարմինների 3 ընտրություններում 13 համայնքից 5-ում վերընտրվել են գործող համայնքապետերը, որոնք հանրապետական կուսակցության անդամ են եղել, հեղափոխությունից հետո լքել ՀՀԿ-ն։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ոչ մի համայնքում թեկնածու չի առաջադրել։ Համայնքապետերի ընտրությամբ տարածքային կառույցներից որևէ կուսակցական հետաքրքրված չի եղել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ պատգամավոր Վահագն Հովակիմյանը պատճառներից տեղյակ չէ։ Ին ընտրությունների մասնակցությունը քաղաքական ուժի չի կարող լինել ինքնանպատակ, այլ նկատի ունեն, որ եթե քաղաքական ուժը, այսինքն քաղաքական ուժը երբ պետք է մասնակցի, երբ որ ինքը ունի տեխնատու։ Արագածոտնի մարզի Ղազարավան, նախկինում Նազրվան համայնքի գյուղապետ Հայկ Ասատրյանն էլ է վերընտրվել, 2011-ից է պաշտոնավարում, մինչև հեղափոխությունը հանրապետական կուսակցությունից է առաջադրվել, այս անգամ էլ իշխանական կուսակցական պատկանելությամբ առաջադրվեր, եթե քաղաքացիական պայմանագիրն իր անդամագրվելու 1.5 տարվա վաղեմության դիմումը հաստատեր։ Դիմումը ես գրել եմ շատ վաղուց, դեպի երբ որ մեր նախկին իշխանությունը փլուզվեց, մոտ 600 բնակչություն ունեցող Ղազարավանում Ասատրյաների իշխանությունը այս 1 տասնամյակով չի սահմանափակվում։ 2011-ից առաջ էլ Ղազարավանցիների ընտրությունը մեծ չի եղել։ Միջև 11 թիվը հայս է եղել 10 տարի։ 2002 թվականից միջև 11 թվականը հանգուցյալ հորից հետո ես եմ վերընտրվել, հիմա ես էլ 3-րդ անգամն վերընտրվեցի։ Ասատրյաների 20 տարվա իշխանությանն այս անգամ հավակնել է համագյուղացի անկուսակցական Արմեն Հովսեփյանը, սակայն 86 ձայն է ստացել, գործող գյուղապետից մոտ 2 անգամ պակաս։ Մեր համարով էլ ընտրվեր մեկ էր, իշխանությունը չկար, նախկին իշխանությունը չկար, ով էլ լիներ մեր համար մեկ էր, մենք ուզում ենք ժողովրդի հետ, որ ասենք իշխանափոխությունը տենց ենք ուզել։ Ընդհանուր առմամբ 3-19 համայնքում ընտրություն եղել, 13-ում ղեկավարի, 6-ում ավականու։ Արարատի մարզի Մրքանուշ համայնքում վերընտրվել է դաշնակցական ղեկավարը Մանվել Սարգսյանը։ Արմավիրի մարզի Տանձուտ համայնքում վերընտրվել է գործող յուղապետ Մխիթար Պետրոսյանը, որը դարձյալ ՀՀԿ-ական է եղել։ Լոռու Լուսաղփյուր համայնքում էլ գործող յուղապետն է վերընտրվել, նախկին ՀՀԿ-ական։ Տավուշի մարզի Խաշթարակ համայնքում էլ վերընտրված Անդրանիկ Վիրապյանը նախորդ անգամ առաջադրվել է հանրապետական կուսակցությունից։ Արմավիրի Նոր Կեսարիա համայնքի ղեկավար Հրայր Գալստյանն էլ 2011-ից անընդմեջ ընտրվում է, 2 կուսակցություն է փոխել, նախ ՀՀԿ-ական է եղել, ապա ՀՀԿ-ական, հեղափոխությունից հետո ցանկանում է համալրել իշխող քաղաքացիական պայմանագրի շարքերը։ Կուսակցությունը ինչ կապ ունի, մարդը պետք է մարդ լինի, կուսակցության մեջ պետք է մտնեմ, որ իմիջը փոխվի, ես ոչ կամ ընտրվել եմ Հրայրը, մնացել եմ նույն Հրայրը։ Իսկ երբ եք հանրապետականից դուրս եկել? Շուրջ տարուկես առաջ, այսի օրոքը որնա, այսի մեր օրոքնա, մեր ժողովրդն են, նույն ժամանակնա, ինչ կապ ունի, ինչ անշանակում ՀՀԿ-ի օրոք կամ այս օրոք։ Մոտ 2 տասնյակ համայնքների ընտրությամբ այլ կուսակցություններ էլ հետաքրքրված չեն եղել, խորհրդանական Լուսավոր Հայաստան ու Բարգավաճ Հայաստան կուսակցություններն էլ թեկնածու չեն առաջադրել։ Իշխանության ներկայացուցիչ Վահագն Հովակիմյանը դեռ հունիսյան ընտրությունները մեր վստահեցրել, թե կակտիվանա իշխանությունը աշնանը։ Հունիսին էլ ավելի քան 2 տասնյակ համայնքներից պայքարում էին միայն Աբովյանի քաղաքապետի պաշտոնի համար, ինչն ավարտվեց ԲՀԿ-ի թեկնածուի հաղթանակով։ Անդրադառնալով նախկին ՀՀԿ-ականների վերընտրվելուն, Հովակիմյանն ասաց, կարևորը արդար թափանցիկ ընտրություններն են։